Հայաստանն է, որ սադրում է սահմանին, ասում է Ադրբեջանի գլխավոր դիվանագետը։ Ըստ Ջեյհուն Բայրամովի, Հայաստանը թույլ չի տալիս, որ երկու երկրների միջև դելիմիտացիայի գործընթացը սկսվի։ Հայաստանը պետք է հասկանա, որ նման սադրանքների դիմելով ոչնչի չի հասնի։ Հետևանքները լինելու են շատ ծանր ու ցավալի։ Մենք կարծում ենք, Հայաստանը պետք է հրաժարվի նման գործողություններից։ Ադրբեջանը միշտ իրականությունը խեղաթյուրել է։ Բաքուն շարունակելու է ռազմական շանտաժը Հայաստանի նկատմամբ, քանի դեռ չի ստացել իր երազած այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը, ասում է քաղաքագետ Բենյամին Պողոսյանը։ Փորձում գաղտնազերծել Փաշինյան, Պուտին, Ալիև ընդհանուր բանակցությունները։ Այսպես ենք քնջուկից դուրս գալու, միակ հնարավոր տարբերակը թերևս ռուսական վերահսկողությամբ ճանապարհների գործարքումն է։ Մոսկվան, Երևանին ու Բաքվին, ըստ Բենյամին Պողոսյանի, առաջարկում է, որ ինքը վերահսկի Հայաստանի տարածքով արևելյան Ադրբեջանից դեպի Նախիջևան գնացող հնարավոր ճանապարհները, ինչպես դա անում է Լաչինի դեպքում։ Ռուսները մեզ ասում են, կամ ընդունեք այս առաջարկը, կամ գոնե դիտարկեք այս առաջարկը, այսինքն ճանապարհների վերահսկողություն բացառապես ռուսների կողմից, կամ ինքներդ փորձեք զսպել Ադրբեջանի ախորժակը, այսինքն եթե ի վիճակի եք սեփական միջոցներով թույլ չտալ ադրբեջանական զորքերի առաջխաղացում, չեմ կարծում, որ ռուսները մեզ ստիպեն, որ այո, անպայման պետք է հայկական վերահսկողություն չլինի։ Ըստ մամուլի, Ադրբեջանի դիրքորոշման պատճառով դեկտեմբերի 1-ին Մոսկվայում փոխվարչապետների եռակողմ հանդիպումը կիսատ էր թողել Հայաստանի ներկայացուցիչը շտաբ վերադարձել Հայաստան։ Հրապարակ օրաթերթին Մհեր Գրիգորյանն ասել էր, թե փոխմբռնում կար, բայց Բաքուն հրաժարվում է պայմանավորվածություններից։ Գրիգորյանը անպատասխան էր թողել լրագրողի հարցը. արդյոք Ադրբեջանը շանտաժի միջոցով է փորձում ստանալ Զանգեզուրի միջանցքը։ Ռուսաստանը բացարձակ շահագրգռված է նոր էսկալացիայով և ունի զրո ցանկություն ռազմական արճակատման մեջ մտնել Ադրբեջանի հետ։ Ադրբեջանը շատ լավ հասկանում է և անդադարձում է իրավիճակը, ռուսներին ակնարկելով, որ եթե ցանկանում եք կայունություն, եվ եթե չեք ցանկանում անընդհատ զանգեր ստանալ Հայաստանից կամ Ադրբեջանից համանային իրավիճակի սրման, նոր զոհերի, դաշնակցային պարտավորությունների կատարման կամ չկատարման մասին, ապա բարի եղեք, Հայաստանին համոզեք կամ ստիպեք, որպեսզի ինքը իմ պահանջները կատարի։ Բենյամին Պողոսյանը չի պնդում, թե Զանգեզուրի միջանցքի մասին Փաշինյան, Ալիև բանավոր պայմանավորվածություն կամ փոխմբռնում կա։ Բայց քաղաքագետը հիշեցնում է, նախադեպ կա, որ Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարները հարցեր են լուծել հենց բանավոր պայմանավորվածությամբ։ Առնվազն որպես փաստ կարող ենք ասել, որ եղել է դեպք, երբ Հայաստանը բանավոր ըմբռնման կամ պայմանավորվածության շրջանակում դիտումներ Ադրբեջանին կատարել է։ Կարնե Մանգասարյան, Վաչե Մատինյան, Հայլուր։